կեղծ զեղչեր, թե իրականություն խանութների հայտարարած գնիչեցումներին ոչ բոլոր քաղաքացիներն են հավատում։ Խանութների զեղչերից հաճախ եք օգտվում։ Անպայման։ Եվ հետևում եք գներին։ Անպայման։ Ես կապնված եմ SMS-ով գալիս եմ ինձ մոտ։ Ինձ թվում է, որ նույն գինն է, ուղղակի կեղծում են, էլի ջնջում են ու նորից նույն գինն են գրում։ Կես գին 50% ամբողջ տեսականու համար, երբեմն հանդիպում են նաև 100%-անոց զեղչեր, տարատեսակ բառախաղերում չմոլորվելու համար զեղչերից հաճախ օգտվողներին մասնագետները խորհուրդ են տալիս հետևել ապրանքների գներին։ Չհայտարարվի, որ ողջ տեսականին զեղչի ներքո է, սակայն պարզվի, որ կոնկրետ ապրանքները առհասարակ զեղչի ներքո չեն, կամ այդ տեղեկատվությունը տրվի այն ձևաչափը, որը հասնի, ենթադրենք, մինչև բառը շատ տնտեսավորող սուբյեկտներ գրում են շատ ավելի փոքր, քան բուն զեղչի տոկոսն է արտահայտվում, եւ արդյունքում կոնկրետ սպառող չի կարողանում պատկերացնել, որ խոսքը վերաբերում է մինչևին եւ ոչ կոնկրետ թվին։ Որոշ ապրանքային շուկաներում հայտարարված զեղչերի ահազանգով մրցակցության պաշտպանության հանձնաժողովն այժմ վարույթներ է հարուցել շինանյութի տեխնիկայի վաճառքով զբաղվող խանութների դեմ։ Հաճախ տևական գնիչեցումը եւս ներկայացվում է որպես զեղչ։ Զեղչը որպես այդպիսին ի տարբերություն հետագա գնային քաղաքականության գնիչացման առումով պետք է ըստեյության ունենա ժամանակավոր բնույթ։ Այսինքն չես կարող ապրանքի գինի չեսնել 2-3 տարի պահպանել, այն դնել զեղչ։ Զեղչերի ակտիվացումը նկատվում է հատկապես տոներից առաջ, արջևում սև ուրբաթն է եւ հանձնաժողովը հորդորում է տնտեսվարողներին զերծ մնալ կեղծ զեղչերից ու գնիչեցումներից։ Սև ուրբաթի կապակցությամբ զեղչեր հայտարարելիս հավատարիմ լինել զեղչերի բովանդակությանը, այսինքն դրանք լինեն իրական, պայմանականորեն մի քանի օր առաջ ապրանքի գինը չբարձրացվի եւ դրանից հետո զեղչի անվան ներքո վաճառվի այն գնը, որը սովորաբար տվյալ տնտեսվարող սուբյեկտի կողմից կոնկրետ ապրանքի առնչությամբ կիրառվում է։ Պատկան մարմինը զգուշացնում են, նշված դեպքերը համարվում են անբարեխիղճ մրցակցություն, որի համար տնտեսվարողի նկատմամբ նախորդող տարվա հասույթի մինչև 5%-ի չափով կարող է տուգանք նշանակվել։ Վահե Կոստանդյան, Արտակ Գևորգյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։